Ալինել Վանի առաջին գոլը Վիբեթ Հայաստանի պրեմիեր լիգայում եւ ընդհանրապես ընթացիկ առաջնության առաջին գոլը, որը գրանցվում է Էզակուասի Վիլֆրեդ Ահա վերջապես հիմա Ժոզեֆ Ադահումա Արգիշտի Պետրոսյանը մտավ պայքարի մեջ ու արդեն Արզումանյանն է թիմի ղեկը ստանձնել Աբդուլ Կարիմ Նիկիեմը եւս մեկ հարված Գեգամ Հարությունյան գնդակը չհայտնվեց դարպասում ինչպիսի խառնաշփոթ իրավիճակ ու նշանակում է 11 մետրանոց Գեգամ Հարությունյան եւ Սամուր Ագամագոմեդով Հարությունյան եւ գոլ 1-1 Գանձասար կապանը շատ արագ կարելի ասել որ իրական սպառնալիք հիմա հերրահար հարված բարձր ստաց գործողություններում վտանգ առաջանում Անդրանիկ Քոչարյան հարված Ագամագոմեդովը փրկում է Վանին շատ լավ հարված էր թե պաշտպանության թե կիսապաշտպանության ձախ եզրում կարող է խաղալ Դիոգո Կուելոն այսօր որպես ձախ պաշտպան է խաղում հարված եւ Ագամագոմեդով մեծ դժվարությամբ հեռացրեց գերությունում հիմա հետևենք այս գրոհին Գեգամ Հարությունյան հեռահար հարված մի փոքր շեղեր Աբդուն տարիներին շատ վատ է սկսում առաջնությունները մասնավորապես կարող ենք հիշել վերջին երկու առաջնությունները փոխանցում եւ գոլ 2-1 եւ Միրան Մանասյան դարպասապայու պաշտպանի միջև իսկ հիմա առելի ազատ տարածություն է Էզակուասի Վիլֆրեդ հարված եւ սարսափելի վրիպում էր պարզապես Էզակուասի